Կողքիդ հարևանդ գալիս ասում է, չէ, քո ընտանիքը ելքը, կամ մամադ, կամ պապադ, չգիտեմ, ինչ որ մեկը գալիս ասում է, չէ, լսի, ելքը միայն բաժանությունն է։ Ուրիշ վիխդ չկա, ուրիշ ելք չկա սրանից։ Միայն բաժանությունն է, ոչ մի բան չի փոխվի։ Գիտես ինչ, բարձրացի վերև։ Մոտիկացի Տիրոջը, քայլ արա Աստծուն եւ նա ավելին կանի, բարձրացի վերև, եւ դու կլսես նրա ձայնը։ Ամեն, հալելույա, որտեղ որոշումները երկնքից են։ Ամեն, ամեն ինչին, ամեն իրավիճակին հանդիպելուց մինակ մի ասա, կարող է սա Աստծո կամքն է։ Էլ եմ ասում, հիշի, եթե դու ասում ես կարող է, դու չգիտես Աստծո կամքը։ Դու հաստատ չես իմանում Աստծո կամքը։ Ուրեմն եթե ես ասում եմ, որ կարող է Աստծո կամքն է, ես հեռու եմ իրանից։ Իմանալու համար ինձ պետք է մոտիկանալ։ Իմանալու համար ինձ պետք է աղոթել, ասել. «Տեր Աստված, տուր ինձ խոսք։ Տուր ինձ խոսք»։ Ամեն, հալելույա։